Ողջ ինձ հեսիր էր հայորդիներ, այսօր անգամ եվս ուրախ ենք, որ աստծո շնորհքով ձեզ հետ ենք և գրնանք ձեզ հետ հաղորդակցական ասկաբ ունենալ, ինչպես որսի թեև եկեղեցվո սրահը, այսօր մեր եկեղեցվո սրահը դագավին փակ է, բայց սել չէ, որ մեր հոգիները փակ են և սել չէ, որ չեն գնար իրար հետ հաղորդակցի։ Եվ ուրախ ենք, որ այս YouTube-ի սենք ծիրությունները կան, որ մենք մեր տան մեջ կգնանք Աստծո խոսքը լսել եւ մենք կգնանք մեր տան մեջ իրար հետ հաղորդակցական պահի մեջ։ Մի մոռնակ, որ Աստծո խոսքը գսե, ուր երկու կամ երեք հոգի իմ անունովս հավաքված են, մենք երբ որ իր անունով կհավաքվենք եւ այս բոլոր հաղորդումներս երներ իր անունով է, Աստծո անունով են, Տեր Հիսուս Քրիստոսի անունով են, եւ մենք անոր անունով է որ կհավաքվենք, եւ երբ որ անոր անունով կհավաքվենք, կարեւոր չէ որ ֆիզիկապես մենք իրար հետ ըլլանք, բայց կարևոր է, որ հաղորդակցական գաբ ունենանք և մենք կգնանք այդ հոգևոր գաբը իրարու հետ ունենալ և Աստծո ներկայությունը վայելել։ Անշուշտ շատ ավելի լավ միտլար, շատ ավելի հաճելի միտլար, որ մենք մեր սրահի մեջ, գեղեցիկ մեր դաճարի մեջ դարենայինք Աստծո խոսքը միասին սերդել և իրար հետ շփում ունենալ, բայց ես կհավատամ, որ այս օրերը պիտի անցնին և մենք պիտի գրգին վերադառնանք Աստծո տունը, անգամ ես պիտի վերադառնանք մեր շենքը և այդ շենքի մեջ զիրար պիտի ողջակուրենք և Աստծո խոսքը միասին պիտի սերդենք։ Ես իսկապես կարոցած եմ սիրեներ, մեր հայ ժողովուրդը կարոցած եմ այդ հաղորդակցական պահը և գիտեմ, որ շատերդ որ կգանչեք և միասին կխոսակցիք, միշտ կսկամ, որ թուկալ նույնանման այդ վիճակի մեջ ենք։ Սակայն մենք ուզենք, գիտեք, ըսկուշը լասիրեներ, որովհետև այս COVID-ի հիվանդությունը, որ կա մեջտեղ, իսկապես շատ վտանգավոր գացություն մնե և վերջերս շատ սիրելիներ, հարազատներ գործընծուցինք և մեզի համար ծավալի անշուշտ լսել այս հարազատներուն գորուստը, սակայն մենք ուզենք իմաստունը լալ և ուզենք իմաստության քայլեր առնել, որպեսի առողջապահությունը պահենք և կարևոր է, որ մենք առողջ մտածելակերպ ունենանք և ինչ որ գրնանք ընենք, որպեսի մեր ֆիզիկապես մենք մեզ առողջ պահենք։ Գիտեք, Աստծո խոսքը գսե, որ մենք Աստծո դաճարն ենք, և եթե ասիք Աստծո դաճարն է, կնշանակի, որ կարևոր է, որ հոգ տանինք Աստծո դաճարին, որովհետև այս դաճարի մեջ Աստծո հոգին, Սուրբ հոգին գաբրի։ Երբ որ մենք քրիստոնյա դառնանք, քրիստոնեությունը ազատ կամքով գնթունինք սիրեներ և գառնենք այդ որոշումը և ասենք, մենք Քրիստոսի զավակ միլանք, ինչպես որ մեր նախահայրերը 301 թվականին որոշեցին, որ մենք Քրիստոսի պիտի հետևինք, Քրիստոսի շավիղներում մեջ, քրիստոնյա ազգ պիտի կոչվինք, և մեր նախահայրերը մեզի սովորեցին, որ այդ որոշումը առնենք, իրենք որոշում արին, բայց այդ որոշումը մեզի համար չէր, իրենց անձերուն համար էր, անձնական որոշումը, մենք հավ մեր անձնական որոշումը պետք է որ առնենք, և երբ որ առնենք, Աստծո հոգին մեր մեջ կպնագի, և երբ որ Աստծո հոգին կպնագի մեր մեջ սիրեներ, մեր մտածելակերպը կփոխվի։ Գիտեք, այս 2021 թվականը, այս պատգամաշարքները մենք կոչած ենք նոր սկսնավորություն մեր կյանքի մեջ։ Ինչու նոր սկսնավորություն, ինչպես որ անցյալ անգամ հիշեցի սիրեներ, որովհետև 2020 թվականը դխուր դարի մի եղավ ամբողջ աշխարհին համար, հատկապես հայ աշխարհին համար և հայության համար, Արցախի գարձեք այս COVID-ը չէր փավեր, Արցախի այս մեր մեծ տարաբանքը և նեղությունը և պատերազմը և գորուստը, որ ունեցան այս բոլորով, սակայն 2021 թվականը մենք կուզենք նորը սկսիլ և նորը սկսնավորությունը և արդալերանքով ուզենք սկսի զիրար կաչալերել և հիշեցնել, որ աստվածաշունչը մեզի նորանոր սերդողություններով մեզի նորանոր հույս կուտա և այդ հույսի մասին է, որ ուզենք խոսի։ 2021 թվականը սիրելներ, նաև մենք ուզենք կիչմը դարբեր մեր սերդողության շարկը կամ սենք այս պատգամաշարկը ուզենք կիչմը փոխել այն առումով, որ գուզենք ձեր հարցումներում պատասխանը։ Եվ ընդհանրապես շատ շնորհակալ եմ ձեզ, որ գքրեք, կգանչեք և կքնահատեք սիրեներ, և սակայն անոր հետ միասին ձեր հարցումներն ալ գուղեք, և ես ուրախ եմ,
որ ձեր հարցումները գուղեք։ Սակայն սիրելի նայեցեք, ես հարցումներու պատասխանը ես չէ որ ունիմ, Աստվածաշունչ ունի։ Անոր կուզեմ շատ հստակ անեմ, որ այս նոր սկսնավորությունը կամ այս կաբատկամաշարքը այսօր գնահի եւ ավելի քան 40 պատկամներ մենք այս անցալ ասկամ մեկ տարվա ընթացքին մենք ցեզ հետ ունեցանք, սակայն այդ 40 պատկամները կամ ինչքան էլ որ այդ թիվը յուրաքանչյուր պատկամ, յուրաքանչյուր հաղորդում պիտի ըլլա իմ աղոտ կսանի, որ ըլլա ներշնչից, որտեղ պիտի մենք ներշնչված Աստծո խոսքեն պիտի գարթանք եւ ներշնչված Աստծո խոսքեն մեր պատասխանները պիտի ցեզ հետ հաղորդակցինք եւ մեր շեշտը պիտի ըլլա մեր Հիսուս Քրիստոս, Քրիստոսակետրոն եւ Աստվածաշունչի ուսուցմունքով պիտի ըլլան այս բոլոր հաղորդումները։ Անոր համար եւ անշուշտ անոր գողքին, քանի որ մենք հայ ենք, հայեցի նաեւ եւ ասկային ոգին պիտի ներշնչենք ձեր մեջ։ Իմ հույսս այն է, որ գարինանք այդ բոլորը անել իրար հետ միասին։ Բայց շատ կքնահադեմ հատկապես բոլոր անոնք, որ մսեն բադվելյան Գուլյան, մենք գաղոթենք քեզի համար, գաղոթենք, որ Աստված դու շրտումներու տպչի եւ իր խոսքը մեզի մատակարարես։ Ամենալավ աղոթքը կամ ամենալավ նվերը, որ գրնակ դալ ձեր հովիվին, ձեր քահանաներուն, ձեր սրբազաններուն, ձեր առաջնորդներուն, ձեր հոգևորականներուն, այ հոգևորականին, ամենամեծ նվերը, որ գրնակ տալ սիրելիներ, աղոթքն է։ Երբ որ դուք մեզի համար գաղոթեք, մենք կսպառազինվինք։ Երբ որ մեզի համար գաղոթեք, մենք կներշնչվինք։ Ուրեմն այսօր մենք պիտի պատասխանենք կարևոր հարցումին։ Եվ այն հարցումը, որ ընդհանրապես յուրաքանչյուր հայու սրդին եւ հոգին մեջն է։ Ինչու համար դարաբանք կա այս աշխարհի մեջ, հատկապես ինչու համար հավատացյալը կդարաբանի։ Գիտեք, սիրելիներ, այն օրը ուր մինձ շատ հետաքրքրական հարցում արծոց։ Սա որ բատվելի սա շատ նեղված եմ այսօր։ Սի ինչ կա, ինչ է գունեղությունը, ինչ է։ Շատ նեղված եմ սա, որովհետև սա իմ ասկս այսօր գդարաբի, որովհետև սա խարապաղի մեջ այսօր մենք հարազատներ եւ զինվորներ գործընծուցինք եւ այսօր հայրենիքը գդարաբի եւ այսօր մենք անգամ եւս զոհ կուտանք։ Եվ ես մտի գրիստեներ, որը իսկապես շատ լավ էր իր հարցումը եւ շատ դեղին էր իր հարցումը։ Սակայն վերջավորության երբ որ սա պատվելի դես վերջերս ես մեկ հանգեր ունիմ, ուրեր Աստված այդ երկը գերկեմ, ամեն օր իմ մտքիս մեջ անիգավ կա եւ Աստծո գարցնեմ, ուրեր Աստված, ուր ես Աստված այս օրերու մանավանդ, ինչու համար հայ ժողովուրդը կդարավի, ինչու համար առաջին քրիստոնյա ասկը կդարավի։ Իդեք սիրեներ, այդ քրոջս ես հետևյալ պատասխանը տվեմ։ Եվ այսօր յուրաքանչյուր հայրտին, որ այդ հարցումը գարցնի, այդ պատասխանը գուզեմ տալ։ Որտեղ ճշգրիտ պատասխանը այսօր սա է։ Մենք պետք չէ երկենք այս օրերում ուրեր Աստված։ Ընդհակառակը, մեր հանգերը պետք չէ լա ուրեր Աստված։ Ապա մեր հանգերը այսօր պետք է լա, մենք անգեղ զինվորներ ենք։ Մենք անգեղ զինվորներ ենք, քաչ այդ երկերը, ասկային երկերը պետք է ըլլան մեր երկերը եւ ոչ թե Աստուծո թեմ դրդուճ։ Ինչու ասեմ, որով այսօր սիրելիներ, մենք մեր ասկը, մեր հայրենիքը, մեր զինվորները պետք ունին պատսպարվելու։ Մեր զինվորները, մեր փանակը պետք ունի, մենք զորավիք պետք է գանքնինք, պետք է պատսպարվին եւ անոնք պետք ունին զրահարվելու։ Գիտեք սիրելիներ, փանակը բահել ինչ կնշանակի։ Օրական միլիոնավոր դոլարներով գնահի, որբեսի Արցախի մեջ եւ հայրենիքի մեջ մեր փանակը գարենա ինքսինք բայել, օրական միլիոնավոր դոլարներով գնահի։ Եվ մենք փոխանակ երկելու այսպես աննշան երկել եւ Աստծո հանդեպ ծեր ուրեր Աստված, մենք պետք է ասենք, մենք բոլորս ալ մեր ժողովրդին եւ մեր անգեղծ ֆիդայիներուն եւ մեր զինվորներուն դրնագենք եւ ծիգունքենք եւ բիդի ճամահավաքով եւ բիդի աղոթքով ծիգունք կապնին այդ զինվորներուն, որպեսզի հայրենիքը լա զորավոր եւ ուժեղ։ Ես իրենը անողա չի բավարը վերցա, բայց ուզեցի իմ քրոջս հարցումներուն պատասխան տալ եւ հատկապես այդ հարցումը, ինչու
Քրիստոնյա ասկը, դա ինչու քրիստոնյաները դարադրին։ Ինչու քրիստոնյա անհատը, որ Աստծո գահավատա եւ իր յանքը նվիրած է Աստծո, ինչու համար դարադրին։ Ինչու անհատը դարադրին եւ Աստվածաշունչեն, երբ որ մենք դարձանք սիրելին Աստվածաշունչը մեզի ուղղություն կտա։ Եվ այսօր ընդրած եմ Ռոմայացի 5-րդ գլուխը, որը Պողոս Արաքյալ դպատասխանի այս հարցումին, եւ գուզեմ ցեզ հետ կարդալ։ Եթե ցեր Աստվածաշունչները ցեզ երեք բացեք միասին Պողոս Արաքյալի նամակը Ռոմայացիներուն 5-րդ գլուխ։ Ուրեմն մենք հավատքով արդարացած լալով խաղաղություն ունինք Աստծո հետ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոց։ Անով նաև արդոնություն ունեցանք հավատքով մոդենալու այս շնորհքին, որում մեջ կեցած ենք, եւ գբարձենանք Աստծո փառքին հույսովը։ Ոչ միայն այսքան, հավա գբարձենանք դարաբանքներու մեջ, նեղություններու մեջ, որովհետեւ գիտենք, թե դարաբանքը, նեղությունը գիրակորձե համբերություն, եւ համբերությունը փորձառություն, եւ փորձառությունը հույս։ Եվ հույսը ամոթահար չներ, որովհետև Աստծո սերը մեր սրդերում էլ սպրված է Սուրբ Հոգի միջոցով, որ դրվել է մեզ։ Ինչ գեղեցիկ հատված է դեսեք ջրենը։ Դե գբարձենանք դարաբանքներու մեջ։ Եկեք խոսենք դարաբանքի մասին, եւ ինչպես որսի, եկեք դարաբանքը եւ նեղությունը այս հարցումին պատասխանանք մեր քրոջը եւ յուրաքանչյուր անհատին, որ աս նույն հարցումը իր մտքի մեջն է։ Ինչու դարաբանք եւ ինչու ավադացյալը պետք է դարաբանք։ Ըստին բաճարները, մի քանի բաճարներ կովս արցանակրած եմ եւ գուզեմ ցեզ հետ բաժնեցի եւ այս բոլոր պատասխանները Սուրբ Գրային պատասխանեն։ Ես չեմ ուզել փիլիսոփայական կամ հոգեբանական պատասխաններ տալ, կամ ալսիրեներ այս գիրքը կամ այն հոգեբանական գիրքերեն ցեզի օրինակներ բեր։ Ոչ, իմ բոլոր օրինակները, մեր բոլոր օրինակները եւ բոլոր ուսուցմունքը Վիլա Աստվածաշունչ են։ Գեղեցիկ Աստվածաշունչ, Աստվածաշունչ։ Գիտեք, ուրիշ ոչ մեկ Աստվածաշունչ չունի։ Բայբլ ունին, Սուրբ Գիրք ունին, բայց Աստվածաշունչ չունի։ Մենք միան Աստվածաշունչ ունենք, որը մենք կրծած ենք իսկապես թարգմանել, թե ինչ կնշանակի Սուրբ Գիրք։ Այդ գիրքը, որ մեզի ավելի քան 500 տարի է ի վեր ունինք մեր ցերկերում մեջը, եւ ավելի քան 2000 տարի է այս քրությունները ի վերջո 500 տարի առաջ ամփոփեցան 66 գիրքերու եւ 40 հեղինակներ։ Եվ այս 40 հեղինակները նույնանման բաժակը մեզի մտա։ Եվ եթե այսօր 40 հեղինակներուն այս հարցումը արցնենք, նույն պատասխանը պիտի տան։ Ուրեմն առաջին արցանակրեցի կողմս մի քանի բաճարներ, թե ինչու համար անհատը կամ հատկապես ինչու համար հավատացյալը, Աստծո զավակը, նվիրված հայը ինչու համար գտնվի։ Առաջին, որովհետև գրնա Ալլահ, որովհետև մեր հանցանքն է, մեր անհատական հանցանքն է, անհատին հանցանքն է, թե ինչու համար գտնվի։ Օրինակ բնամ, եթե ես այսօր սիրեններ որոշեմ, որ իմ հարազատներուս հետ միասին պիտի երթանք եւ մենք պիտի զվարճանանք եւ պիտի ուտենք եւ պիտի խմենք եւ պիտի կինովնանք եւ անգեյեցքը որոշենք, որ կինովնալեն ետ մեքենային եթե վնստինք եւ մեր մեքենան կշենք տեպիտոն։ Ինչ կխորիք պիտի բադայի սիրենը, բետ չունինք փիլիսոփա լալու եւ բետ չունինք քիտնական լալու այս հարցում պատասխանը տալու։ Երբ որ ալկոհոլը գկարավարի մեզ, մենք գիտենք, որ երբ որ այդ ռեգին յետևը նստած ենք, մենք չի պիտի կարենանք ղեկավարել այդ մեքենան, հապա ալկոհոլը, որ մեր մեջն է, պիտի ղեկավարի, եւ մենք պիտի գործընցնենք մենքս մեզ եւ մեր ուղղությունը, եւ շատ հավանաբար է, որ կամ մենք մեզ պիտի վնասենք եւ կամ ուրիշներուն պիտի վնասենք, բայց ամենադխուր բարական նաեւ պիտի լա, որ մենք պիտի դարաբինք այդ որոշումեն, որտեղ մենք որոշեցինք այդ որոշումը արինք, որ մենք պիտի մեքենային հետև նստենք, մենք պիտի քինովնանք եւ օրենքը չհարգենք, երկին օրենքը։ Եվ շատ անավար, եթե նույնիսկ չմահանանք, պիտի դարավինք, որովհետեւ մեզ պիտի առնեն եւ պիտի տանին բանդ։ Բանդարգություն պիտի ստանանք, որովհետեւ չես կնարդուն մեքենան քշել, երբ որ դու հարբած ես,
հարբած վիճակով չես գնա։ Ուրեմն քո անձնական որոշումդ, դեթեղ որոշումդ քեզի պատճառ դարձավ, որ թուն դարավիս։ Ուրեմն երբ որ թուն հիմար որոշում կառնես, գիտես որ անոր երևը դարավա։ Երկրորդ պատճառը ինչու անհատմը կդարավի, որովհետև շատ անգամ ուրիշը կնալալ, որ մենք հիմար քայլ չեն գարնել, բայց ուրիշ մը հիմար քայլ գարնե եւ մեզի վնաս կասնե։ 2001 թվականին սիրելներ թեք մբադահեցավ, ես իմ մեքենաս քշեի թեպի թբրոց, որպես երթամ իմ երախաներս թբրոց են անեմ, սակայն ճամփան անհատմը ես իմ որ լեյնիս մեջն է, իմ ճամփուս մեջ քշեի եւ մեքենաս կվարեի իմ ուղությունս թեպի արևելք։ Եվ սակայն ուրիշ անդմը, որ թևի արևմուտք կա, որոշեց, որ որոշ պատճառներով որոշեց, որ իր հեռախոսը, սելֆոնը իր ձեռք առնե եւ խոսի հարազը իր հարազատի հետ։ Այդ ժամանակ, ճիշտ այդ ժամանակաշրջանին ինք գործընծուց իր ուղությունը եւ փոխանակ ղեկը բռնելու եւ փոխանակ իր լեյնի մեջ, իր ճամփու մեջ մնալու, եկավ իմ ճամփուս մեջ եւ head on collision մասին եւ եկավ իմ եւ մեքենաս չարտեց։ Չարտված մեքենաս այնքան վատ վիճակի մեջ էր, որ տեսնողները խորեցան, որ այս մեքենային մեկը ով չի գնա դուրս ելը։ Բայց պարտ պուտամ Աստծո, որ այդ մեքենային Աստվածից ողջ առողջանեց։ Սակայն մեկ տարի շարունակ ես ցավերու մեջ էի, մարմնական զանր ցավերու մեջ էի։ Եվ միշտ ինձ դիգարս է, ինչու համար ես պետք է դարավին, ինչու համար պետք է դարամի, Աստծո զավակ ինչու պետք է դարավի։ Հետո Աստված ինձ պարզ պատասխանը տվավ, քո անցանքը չես սիրելիս։ Թիմացինը երբ որ որոշեց, որ օրենքը խափանի եւ մեքենակը շատ ժամանակ իր սելֆոնին հետ խոսի, օրենք մնա, որ դու չես կրնար մեքենավարել եւ սելֆոնովդ սպավի։ Այնպես չէ։ Ուրեմն այդ պատճառով ուրիշին սխալով իմ յանքս դարաբանքի մեջ մտավ, մեկ տարի շարունակ ցավերու մեջ էի։ Բայց նորեն Աստծո պարտք ունեմ, բայց իմ հանցանքս չէ, իմ սխալս չէ, սակայն դարավեց։ Դեսնեք սիրելիներ, գամ անձնական որոշում կանես, սխալ որոշումը ինքեցի դարաբանքի մեջ կմտցնես, սխալ քայլեր կանես, եւ գամ ուրիշը սխալ քայլեր կանե եւ քեզ դարաբանքի մեջ կմտցնի։ Երրորդ պատճառը, մարդ առանձը դարաբանքի մեջ կմտնի, որովհետեւ մանավանդ հավատացյալը ժամանակ ուկավորս ներ Աստված հավատացյալին փորձության մեջ կտնե, գարդոնե, որ փորձության մեջ մնա, ինչու, որբեսի իր հավատքի իր հավատքը ամրապնդվի եւ Աստված գուսե դեսնե, որքան հավատարի մեզ տուն։ Երբ որ յանքի մեջ մի քիչ մնեղություններ ունենաս, միտես սկսիս Աստծո թեմ պայքարել, միտես սկսի Աստված ինչու համար ուր է իր աման, ինչ կլա, փոխանակ անանգսելու պիտի գարենաս այդ փորձության մեջ, որ ինա բոլորս ալ փորձության մեջ պիտի ինանք սիրեին, բոլորս ալ աս աշխարի մեջ պիտի փորձության մեջ մնա, մինչև իս մեր դեր Հիսուսը ինքնալ փորձության մեջ մտավ եւ 40 օր անաբադի մեջ, երբ որ ինք ծոմաբահության աղոտքի մեջ էր, փորձության մեջ մտավ եւ սատանան եկավ եւ իրեն փորձեց, եւ փորձած ժամանակը Աստված իր միածին որդուին այդ այնպիսի կարողություն տվավ, որ ինք թիմանա։ Երբեմն փորձություններ պիտքան որ շատ դժվար են աս աշխարհի մեջ, երբեմն մարդոց մի հանդիպին մի փորձվինք, որ ցիաներ գործընծենք մենք մեզ կամ մեղքի մեջ մտնենք, բայց Աստված երբեմն մեզ կփորձե, որպեսզի մենք տեսնենք, որ արդյոք հավատարիմ մի մնանք իրեն մի գարչինք, թե ոչ կյանքի բզդիկ փորձությունները, կյանքի բզդիկ դժվարությունները մեզ իր մեջ մի հերացնեն։ Չորրորդ պատճառը, որ ինչու հավատացյալը նեղություն կամ դարավանք ունենա, այնալ որովհետև երբեմն Աստված ինչպես որ գարդոն է, որ մենք փորձության մեջ մնանք եւ նայենք, որ հավատարի մենք, Աստված նաեւ գարդոն է, որ երբեմն այդ փորձությունները, նեղությունները մեզի թասընթացքեմը գանցնե, մեզի սորվեցնե, Աստված մեզի գուղե և գուսուսան է և գսորվեցն է, և երբեմն փորձությունները, կյանքի նեղությունները մեզի գլան ուսուսմու, մեզի գլան գարևոր մեկ սերտողություն, գլան գարևոր մեկ թաս,
երբեք այդ երբեք դունք եզ իսած ես ինձի կարևոր տաս մի եղավ ասիկա շատ շատ երեն գլսեմ երբեմն ինձի կարևոր տաս մի եղավ տաս մսորվեցա աստված ինձի տաս մսորվեց եւ երբեմն աստված մեզի տասեր գսորվեցնե որովհետեւ եւ գարդոնե որ նեղությունը եւ դարաբանքը կա մեր յանքի մեջ որովհետեւ անոր հետի մեծ տաս մգա ամենակեղեցիկ օրինակը եւ որ աստվածաշուն չեն գսորվին ծերնը անալ Բողոս Արաքյալի օրինակ գիտեք Բողոս Արաքյալ մարմնական դժվարություն ուներ եւ իր մարմնական դժվարությունը աստվածապաններ կսեն որ նեղություն մներ հիվանդություն մներ որ իր վրան էր եւ Բողոս Արաքյալ կնկարագրեց այն որպես կուշմը որ գողիս մեջ է չեմ գիտես իրեն երբեք սխալման փուշը բռնացեք բայց երևակայացեք այդ փուշը ծեր գողին մեջ այնպիսի օրինակ ու դա գողիս մեջ այսպես փուշմը գխրվեր այնպիսի ծավմունի Եվ աստուծո մի աղոթեցի գսե, խնդրեցի իր մեջ երեք անգամ, խնդրեցի, որ այդ փուշը հանե, այդ դադասկը հանե իմ մեջ ես, որովհետև ցավի մեջ եմ, չեմ թիմանարած ցավին։ Ֆիզիկական հիվանդություն մներ, որ չգրծավ Բողոս Արաքյալ ցավի մեջ գտնվեցավ։ Եվ աստուծո մի աղոթեց, ո աստված, ես քեզ կծառայեմ, հավանաբար իր աղոթքը եղավ, ո աստված, ամբողջ կյանքս քեզի նվիրացեմ ես։ Քեզ կծառայեմ։ Եկեղեցու կզարայեմ, ասկից կզարայեմ, ինչու համար ասի վանդությունի ինձի դվիր, ինչու համար այս փուշը ինձի դվիր, գողիս մեջը, եվ ինչու կդարաբիմ, եվ գսե աստոց սայնի եկավ ինձի, Բողոս Արաքյալ, եվ աստված ասավ, իմ շնորքս քեզի հերիք է, իմ շնորքս քեզի հերիք է, շատ անգամ սիրելիներ, երբ նեղություններ գուկան աստոց սայնը գուկա մեզի եւ գսե իմ շնորքս Ես իերիկե, որովհետև այն ինչ որ Աստված իր միածին որդվի միջոցով խաչին վրա արավ, այդ քամերը եւ փուշե բսակը որ արավ, այդ գողը որ խրեցին մեզի համար եղավ։ Ինչու, որովհետև այդ մարմինը եղավ մարմին դերունական եւ եղավ արյուն փրկչական, որովհետև այդ փրկչական արյունը մենք պետք ունենք։ Ուրիշ մարդ մը չեր գնար, անհատ մը չեր գնար այդ փրկչական արյունը տալ։ Անոր համար աստված երբեմն կամեց գսե զավագս խաչին նայիր իմ զավագս ես քեզի համար դվի որպեսի իր յանքը քեզի համար դա երթուն փրկվիս խաչին նայիր խաչի դարավանքին նայիր որև երբ որ դու խաչին նայես կու դարավանքը կմոռնաս իմ շնորհքս հերիք է քեզի Բողոս Արաքյալ գսե այդ խոսքը երբ որ այդ պատկամի ինձի եկավ աստված ինձի տաս մսորվեց եւ այս տասը հետեւյալն էր որ իմ նեղությանս մեջ, իմ ցավերուս մեջ ես անդրադարձա որ երբ որ դգար էի, որքան դգար էի, այնքան ավելի ուժեղս զգացի, զորավորս զգացի, որովհետև երբ դգարացա, ավելի աստուծուից մոտեցա, ավելի անոր փեշերուն պատտվեցա, եւ ավելի անոր շնորհքը տեսա, եւ այդ շնորհքը զիս զորացուց։ Իմ նեղությունս եղավ զորություն։ Գիտեք սիրելիներ, երբ որ մեր նեղությունները Ամբիսի դեմը գասնին որ ալ չենք դիմանար։ Եվ Բողոս Արաքյալի պես կսենք, ով դեր աս փուշերը վրա ես վերցուր, եւ հավանապարտուն այսօր փուշերու մեջ ես, հավանապարտուն այսօր քու գողդ խրած են փուշերը, ցանկի նեղությունները, հիվանդությունները։ Եվ դու նսես Աստվածիմ, Աստվածիմ, հասիր ինձի, նեղության մեջ եմ, հանե այս փուշերը իմ վրա ես։ Եվ աստծո շնորհքը գուկա, իր խոսքը գուկա, ասա, իմ շնորհքս քեզի հերիք է։ Աննա դեմ Բողոս Արաքյալի, աստված սորվեցա։ Աստված ինձ սորվեցուց, որ իմ յանքի փուշերս ժամանակավոր փուշեր են, եւ ես ով որ իմ յանքից փուշեր կան, ավելի աստծո մոտեցա, ավելի անոր գարչեցա։ Եվ իմ դգարությունս եղավ զորություն։ Սիրելիս, եթե այսօր դգարության մեջ ես, քու դգարությունդ Աստված գրնազորության փոխել եւ ցույց ես վարս աշխարի վրա ոչ կենսերը, ոչ իվանդությունները, ոչ կովիդը, ոչ մեկ բան չի գրնազիս Քրիստոսի սերեն զատել, որովհետեւ որքան ավելի ցավս գշատնա, այնքան ավելի անոր կմոտենամ եւ որքան ավելի անոր կմոտենամ, այնքան ավելի զորավոր կսկամ եւ որքան ավելի զորավոր կսկամ Գասկնամ, որ երբ գնայիմ խաչին, անոր մեջ զորություն կտեսնեմ։ Որովհետև երբ միածին որդին,
Աստուծո միածին որդին ինձի համար քամը, խաչը, դարաբանքը գրեց, ես ով եմ որ պայքարի Աստծոդ եմ, եւ ասել օր էիր Աստված, ուր ես Աստված, հավանդագարակ ասեմ, ես չպիտի վախնամ, հապա պիտի իմ խաչս գրեմ, եւ Քրիստոսի նման հարության պիտի արժանանամ. Սիրելիներ, հիմա օդքս եւ մաղթանքս անի, որ այս բատկամաշարքը իսկավես մեր դգարությունները առնե եւ զորության վերած է։ Եվ մենք հիմա բիրաղոթենք, եւ գիտեք սիրելիներ, մենք դսիրենք, եւ ես կսինեմ ամեն անգամ աղոթքեն առաջ մոմ վարել։ Ես կավադամ մոմավարության, ոչ թե որովհետեւ մոմը կբաշտեմ, գրագը կբաշտեմ, ոչ։ Ես կավադամ մոմավարության, որովհետեւ մոմը գիշեցնեզիս, որ Քրիստոս աշխարհի լույսն է, եւ աս լույսը, եւ որ իմ սրդիս մեջն է, եւ որ լուսավորիչի գանթեղը, մենք հայերը սկսենք լուսավորիչի գանթեղը, որ Քրիստոսի գանթեղն էր, որ իրեն դրվեցավ, անիգա եւ որ իմ սրդիս մեջն է, անոր լույսը, եւ իմ հոգիս մեջն է, ես այն ժամանակ, ինչպես ինք աշխարհի լույսն է, ես պիտի դառնամ աշխարհի լույսը, որովհետեւ իր լույսը իմ մեջս է։ Աղոտքով խոնարհինք եւ հրավիրենք այդ լույսը մեր կյանքի մեջ, եթե դագավին չենք հրավիրած, սիրելիներ։ Ո մեր սիրելի եւ բաշտելի Հայրը, փառք ուտամ քեզի, որ թուն աշխարհի լույսն ես։ Եվ այսօր աս մոմին նայելով մենք գիշենք եւ գիշեցնենք մենք մեզ, որ թուն լույսը լալով մեր կյանքի մեջ եկար, եւ այդ լույսը, լուսավորիչի գանթեղը մեր հայ ժողովրդի մեջ թրիր։ Եվ այդ գանթեղը գուզես, որ միշտ անմար մնա։ Աղոթենք, որ իբրև հայեր, իբրև հայ քրիստոնյաներ, գյանքի փոքր դարաբանքներուն չինայինք, հապա նայինք քեզի, որ թուն մեր ասկին առաջնորդն ես, որ թուն մեր բրգիչն ես, եւ հայասկը, իր հավատքը, հայասկին մեջ նայելով 2021 թվականը հայասկին համար պիտի լինի նոր դարիմը, նոր սկսնավորությունը, հաղթահարելու գյանքի բոլոր դժվարություններուն։ Այդ լույսը, Քրիստոսի լույսը մեր մեջ տիր այսօրով դեր, որպեսզի մենք կարենանք այս խավար աշխարհի մեջ քու լույսըդ շողարցակել։ Այս մոմը վարելով նաև ով դեր անգամ ևս գիշենք մեր բոլոր հարազատները, որ 2020 թվականին գործընծուցինք եւ վերջերս գործընծուցինք դարբեր պատճառներով, գաղոթենք, որ թուն այդպիսիներուն ընտանիքները Մխիթարես այսօր Լահերենիքի մեջ, Արցախի մեջ, Ամերիկայի մեջ, Միջին Արևելքի մեջ, եւ ուր որ հայություն կու անովդ հավաքված է, ու օրդնություն ունես, այս բոլորը գաղոթենք անուն Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո, ամեն։ Սիրելիներ, գաղոթենք, որ մինչեւ մյուս կիրակի Աստծո շնորհքով գաղոթենք, որ ուրախ, երջանիկ եւ ապահով շաբաթ ունենակ, եւ Աստծո հոգին եւ Աստծո շնորհքը ձեզ հետ է, այնպես որ Բոս Արաքյալ միշտ իր նամակները եւ իր հաղորդակցությունը կվերջացնի, ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոս շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգուն քաղցր հաղորդակցությունը ձեզ մամե մեգուն հետ լինի, ամեն։